alaikum. Բարև ձեզ ժողովուրդ, պրիվետ Թադ։ Ողջույն բոլորին։ Պես եք։ Լավ ենք, լավ, դու ոնց ես Թադ։ Միջին բարի խառն, շնորհակալ եմ։ Ոնց է եղանակը Վոլգոգրադ քաղաքում, խնդրում եմ։ Վոլգոգրադում եղանակը լսի, սովորաբար այս ժամանակ արդեն Վոլգոգրադում ունեն շոկ է լինում, բայց սառը sense կիսա աշնոտ եղանակ ոնց որ լինի։ Մեր մոտ էլ ա տենց, գիտես, անձրևներ, կարկուտներ, ես շատ գիտեմ, ցուրտ է։ Դաժե հունիսն են ասում, որ sense սառն է լինելու, պատկերացրա հունիս ամիսը։ Դեսի դե լավ է, ուրեմն կարելի է հունիսին քեֆեր անել, հələ շոկ չի լինի։ Ну, դու ոնց ես ձեր մոտ ինչ կա չկա։ Մեր մոտ կա անձրև կարկուտ, մեր մոտ կան քաղաքական բոլոլաներ, ես գիտես, չէ, լուրերից մենակ Արմքոմեդին եմ ամեն Արմքոմեդիով եմ իմանում, դու նայում ես Արմքոմեդին вообще։ I can tolerate them. Չես սիրում։ No, the way they introduce the news. Ես շատ սարկաստիկ ա, չէ, ես օքեյ եմ։ Mm, Դե ես իրանց հետ աշխատել եմ, իրանցից մեկի հետ։ գիտեմ ասել ես։ Հանեք եմ comfortable հիմա ոբշում։ Mhm. Լսի, ես բայց մտածեմ, որ իրանց գլուխը մի օր ուտելու են եւ զարմանում են, որ չեն ուտում, տան հանգստացնում է ինձ։ Դա էլ կա։ Կարող է պատահի մի Մեր երկրում հիմա շատ ուժեղ ալիք է բարձրացել։ Կրթական ոլորտում մի հատ բոլորայ է տեղի ունենում։ մի հատ չէ, երկու հատ, դու մեկը գիտես։ Ես գիտեմ այդ երեխու պահով որ Բայց մի դասատուի հատ մասին ուրիշ խոս։ բոլոլա էլ կա, հեսա երկուսն էլ Ո՞վ։ բամբասվենք։ Իրականում չենք բամբասվում, publicly բամբասվում ենք։ Թատ, նախ աստրոլոգիայի տեսանկյունից պիտի ասեմ, որ սա Պլուտոն Մերկուրի քառակուսին է, որ Մերկուրին կրթությունն է եւ Քյուրոսը եւ Պլուտոնը բոլոլաները։ Ա, Իսկ երբ որ ասենք ոնց որ կենտրոնանանք, նայ իմ դպրոցի մասին հիմա ահագին խոսակցություններ են գնում։ Ես ավարտել եմ Ապուշկինի դպրոցը համարուտ ու Mhm. ինքը քաղաքում միշտ էլ համարվել է պոժ լակոտների դպրոց, կներեք ժողովուրդ, նիչիվո լիչնիվը, ես ինքս պուշկինական եմ ու կրում եմ պուշկինականի տիտղոսը, բայց այն որ պուշկինը միշտ համարվել է էլիտար եւ պոժ լակոտների դպրոց, փաստ է, ասենք թե չասենք։ Ես ինչ էի անում այդ դպրոցում լրիվ ուրիշ հարց է, որտեվ ես ոչ պոժ լակոտ եմ, ոչ հարուստ, ոչ քաղաքական ինչ որ էլիտայի ներկայացուցիչների ընտանիքից եմ, ուղղակի այդ միակ դպրոցն էր, որտեղ որ երկարօրյա կար այդ ժամանակ 96 թվին ու տենց ստացվեց, որ ես գնացել եմ այդ դպրոցը։ Ոչ մի վատ բան չեմ կարող ասել իմ դպրոցի մասին, բայց դու դաժե չգիտես որն է հարցը, հա։ Ուրեմն տնօրենին են ուզում աշխատանքից հանել, տնօրենը եղել է տնօրեն 11 տարի ու ինքը ես չգիտեմ հավաստի, ոչ հավաստի, հերթական կվալիֆիկացիայի քննությունը որ տվել է, ֆեյլ է արել, ինքը բողոքարկել է, որ ինտերվյուն տիպը անաչառ չի, ձայնագրություններ կա, նայեք այս կողմ են կողմ։ Ես այդ կնոջը չեմ ճանաչում, ես ունեմ իմ private tutoring-ի շրջանակներում աշակերտներ 3 հոգի, 4, հա, այս տարվա մեջ, ովքեր որ Պուշկինից են, ու իրանք բոլորը լավ են վերաբերվում այս տնօրենին, լավ բաներ են ասում։ Հիմա բոլորան այն է, որ իրան հանում են տնօրենի պաշտոնից, ասում են թե քաղաքական դիտարկումներով, որովհետև Պուշկինը միշտ է ռուսական դպրոց ա եղել, միշտ Ռուսաստանի հետ դոստ ա եղել, Պուտինի հետ նկարներ ունի Մարիա Վազգենովնանը, որ իմ ժամանակատնօրեն եղել, այս աղջիկը, այս կինը, ով որ տնօրենն է հիմա, իր աղջիկն է, ուստեղ ասում են թե ժառանգաբար է փոխանցվում այս կոմենկոմ։ Դու չգիտեիր, չէ՞, այս ամեն ինչի մասին։ Ոչ։ Բա։ Արի սենց անենք, այս TikTok-ում առաջի եւ մասը, Instagram։ այս առաջի Mhm, մասը մի քիչ mhm, ես կխոսեմ, քանզի իմ դպրոցն է, ու դու ոնց որ ֆիդբեք կտաս, երկրորդը դու կխոսես, որտեղ ես լավ տեղյակ չեմ իրավիճակին, ես ֆիդբեք կտամ, mhm. օքեյ, տենց։ Okay, Are you comfortable with that? completely. Okay, նայ, իմ դպրոցը միշտ եղել է ուրիշ ձևի դպրոց, ես ահավոր շատ եմ սիրում իմ դպրոցը, ես շատ հպարտանում եմ իմ կրթությամբ, թատ, ես 10 տարի սովորել եմ այդ դպրոցում, ու իմ ամենամեծ տրավման այդտեղ եղել է 6-րդ դասարանում Դաստայևսկի կարդալը, ուրիշ տրավմա ես չեմ ունեցել, լուրջ եմ ասում։ Մենք եղել ենք թույն դասարան, իմ դասարանում իմ դասարանցիները չգիտեմ ինչ որ մեկը կնայի, ես թե չի նայի։ Շատ կայֆ ժողովուրդ են հավաքվել։ Հա, ես չեմ ասի, որ մենք իրար հետ այդ բանով մտերմությամբ, ընկերությամբ մեռնում ենք, չէ, բայց մենք որ հիմա ավարտելուց ամոթ հասել 20 տարի անց
հանդիպում ենք, մենք մեկա իրար հետ այնքան ջերմ ենք, այնքան, չգիտեմ, հավես է այդ էներգիան բան, էլի մենք ոչ մի վատ բան չենք տեսել, ինչ էլ որ եղել է, իրար մեջ ա եղել, դասատուի հետ ա եղել, անց է գնացել է, հա, կատակով բանով ենք հիշում։ Թադիմ ժամանակ ես 100% մաքուր եմ սովորել, ես մի անգամ մի հատ արծաթից մատանի եմ կաշառք տվել մի ուսուցչի, բոլոր պուշկինականները կիմանան հետով է, էն էլ զուտ եմ, որ գիտես ոնց, կոպիտ ասած 5 չէր դնում, իսկ իմ մոտ սա 5 էր, անկեղծ ասում եմ, 20 տարի անց է, էտա։ Ու երբ որ ես ավարտում էի, չգիտեմ այդ մասին արժի ասել, թե չարժի ասել, մի խոսքով, նենց եղավ, որ ես ատեստատում բոլորը 5-եր ու 20-եր ունեմ, բայց իմ ատեստատը կարմիր չի ու ես ոսկե մեդալ չունեմ, որովհետև չգիտեմ անգամ ով է, բայց այդ ժամանակվա կրթության գիտության նախարարը կոնկրետ փող էր ուզում դրա համար, սա բոլորը գիտեն ինչ թիվ էր ֆռում այդ ժամանակ, դա դպրոցի գործը չէր, դաժե վплоть до того, որ դպրոցը ասում էր ախպեր, մեզ փող պետք չի նախարարինը տանք, ափսոս ես դու մեր դեմքն ես, մեզ պետքա որ մենք ունենանք կարմիր դիպլոմով ավարտող մարդ, ատեստատով ու ոսկե մեդալակիր։ Իմ դպրոցին ինձ տվել է թույն կրթություն թաթ, ես շատ լավ սովորել եմ, ես նորմալ գիտեմ պատմություն, աշխարհագրություն Արևի Գուրգենովնա այնքան շնորհակալ եմ, որ ես նորմալ աշխարհագրություն գիտեմ, մաթեմատիկա շատ-շատ լավ եմ սովորել։ Ու հիմա այսենց իրավիճակ կա, երեխեքը գնում են ստորագրում են, բունտեր են անում, որ չեն ուզում, որ այդ տնօրենին հեռացնեն։ Հիմա մի կողմից ես հասկանում եմ, որ չի կարող որևէ պաշտոն, որը, ասենք, երկրի թագավորությունը չի, ժառանգվել արյունակցական կապով, հա, այսինքն մամայից հետո աղջիկը դառնա, բայց մյուս կողմից էլ մենք ունենք անթիվ անհամար դեպքեր, երբ որ զավակը ծնողի իսկական իդեալական հետևորդն է, օրինակ իմ աչքերը վիրահատած Լուսինե Բեկիրսկը Թամազյանը, պարոն Թամազյանի դուստրը, գիտեմ, չգիտեմ, գիտես թե չգիտես, հայտնի վիրաբույժ ա եղել, ֆանտաստիկ բժշկուհի է, չկա մարդ, ով իր հետ շփվել է, իր մոտ վիրահատություն ա անցել, նույն հետադարձ կապը չտա, то есть էն էլ կա, ես մեր տնօրենի աղջկան չեմ ճանաչում, բայց ես մեր տնօրենի ղեկավարության ներքո 10 տարի սովորել եմ, մեր դպրոցը եղել է թույն դպրոց, մենք հա այդ նույն պորջլակոտները, մենք ունեցել ենք դիսցիպլինա, մենք ունեցել ենք թեկուզ ցուցադրական հարգանք մեր ուսուցիչների հանդեպ, կարող է մենք իրար մեջ ինչ-որ բաներ ենք խոսել, բայց մենք կյանքում ուսուցչի, տեղ ոնց որ պլավնը տանում եմ քո թեմա, մենք կյանքում ուսուցչի հետ այտենց անշնորհք, անքաղաքավարի վարք չենք ունեցել, պրիտոմ ես վան չեմ ասում, ես սիրում եմ բոլոր մարզերը, բայց մի բան այդ իրավիճակը մարզի դպրոցում, մի բան այդ իրավիճակը դպրոցում, որտեղ սովորում են երեխեք, ում ծնողները երկրի մասշտաբով որոշում կայացնողներ են, լավա վատա էտա։ Երեխեք ու ծնողները, որ տիրապետում են Սարյան փողոցի, Պուշկին փողոցի ամենաեկամտաբեր բիզնեսների հալալ կեսին, ասենք մի ընտանիք։ Ես աշխատել եմ այտենց երեխեքի հետ այբում, իմ մոտ սովորել են մեր նախկին նախագահի թոռը, սովորել է նույն ասենք օլիգարխների ընտանիքներից շատերի հետ եմ աշխատել։ Իրանք չունեն այդ անշնորհքություն, իրանք շատ շնորհքով չափված ծեված երեխեք են։ Հիմա ո՞նց եղավ, որ այդ գյուղումը տենց եղավ ու ինչ ես կարծում դու իմ դպրոցի տնօրենի մասին, կարծում ես դա քաղաքական հետապնդում է, թե 10 տարին հերիք, հա, ինչ ես մտածում, մերսի որ լսեցիր։ Ինձ թվում է անի ամեն դեպքում 10 տարին հերիք է արդեն, Ըհը։ որովհետև ես ինքս սովորել եմ հայկական դպրոցում, Ըհը։ Ժարես Մկրտչյանի անվան առաջին դպրոցում, այն վաղ հիմնական դպրոց էր համարվում, Ըհը։ չգիտեմ, միջնակարգ դպրոց էր համարվում։ Մերն էր միջնակարգ 10 տարի մի տեղ Ա, էինք սովորում։ Այո, ա, ու այնտեղ էլ տնօրենը փոխվեց, 6 տարի անցավ, թողի 7 ու ինքը փոխվեց ու արդեն ինձանից հետո երրորդ տնօրենն է այդտեղ նստել։ So ինձ թվում է ամեն դեպքում 10 տարին շատ-շատ է արդեն, որ ասում է время уступать место другим, հա, Ըհը։ ավելի ջահել կադրեր են պետք, նոր հայացքներով եւ այլն։ Ինչ չի թվում, որ այստեղ ինչ-որ քաղաքական հետապնդում կա։ Այդ ինչ մի քաղաքական հետապնդում պիտի լինի։ Տնօրենը այդ ինչ մախինացիաների մեջ է, որ իրեն քաղաքական ինչ-որ հետապնդման ենթարկեն։ Ըհը։ Ո՞վ է Համաձայն եմ։ ինքը։ Համաձայն Ո՞վ եմ։ է ինքը։ Ինքը Թե ինքը ունի ինքը պարզապես լծակներ, հա, ինքը ունի լծակներ, դա կենտրոնական ընտրական հանձնաժողովի Պուշկին դպրոցը միշտ եղել է կարևոր ընտրական տեղամաս։ Հա, ինքը ունի լծակներ, բայց չեմ կարծում։ Համաձայն Անի ջան, եմ։ բայց ինչ լծակների մասին է խոսքը, կասես ինձ։ Հա,
Իր In general, ծնողները որ նայում ես այդ բավական լծակները ոչինչ չեն խոսում, ոչինչ չեն ասում։ Ես չգիտեմ, չի sense լծակներ եւ No, that's bullshit։ Okay, դե bullshit, Ես բան ես չեմ համարում, որ դա ինչ որ sense Ես քաղաքական լուրջ թեմա հոգուս պիտի լինի։ խորքում համաձայն եմ, որ 10 տարին հերիքա տնօրեն լինելու համար, բայց ես ունեմ կուրսեցի ընկերուհի, ով որ արաբկիրի դպրոցից մեկի տնօրենն է, էլ հեսա 10 տարի կլինի, լավ է տեսքդ մի մտածի։ Ու ես 10 տարի տեսնում եմ այդ աղջիկը ոնց է պախատնում իր դպրոցի համար, ոնց է ինքը այդ դպրոցը բարձրացնում, ինչքան բան է անում այդ դպրոցի համար, ինչքան է ներդնում։ Ու ես հիմա որ մտածում եմ, որ ինքը տնօրեն չլինի, իր կյանքը իսկականից շատ բան կլինի, ոնց որ ինքը 10 տարին իսկապես են, որ առավոտից իրիկու այն անկեղծ նվիրվել է դպրոցին, որտեվ իր երեխան արդեն մեծ է, ինքը երիտասարդ է, իմ տարիքի է, մի քիչ է մեծ, բայց այն ինչը անում է ինքը իր դպրոցի համար, պրոստը ես նայում եմ իր դպրոցին, ասում եմ լազատ, էս ինչ հավես է, էս ինչ լավն է։ Նայ, մարդկային տեսանկյունից, եթե մենք նայենք, որ վայ, եթե դպրոցի իր կյանքում չլինի, վերջ ինքը չի մի քիչ ես մեր էպիզոդների ժամանակ շատ եմ հնչեցնում այս կարծիքը։ Մեր խնդիրը չի այդ։ Մ, Եթե իր կյանքում դպրոցը չլինի, ինչ պիտի լինի, հա, եթե այդպես նայենք օբյեկտիվ, Okay, բայց ամեն դեպքում, հա, համաձայն եմ, որ մարդկա հոգին է դնում այդ ամեն ինչի մեջ, ու հետո որ ինքը արդեն պիտի հելնի ու տեղը զիջի ուրիշին, ոնց որ աշխարհի կեսը տանեն իրա։ հա, Այդ կա, այդ ռեալ է։ ըհը, Ա, Բայց ինձ թվում է ամեն դեպքում պիտի իմանաս, պիտի պատրաստ լինես նրան ու պիտի իմանաս երբ դու պիտի հելնես արդեն այդ աթոռից, որովհետև նայ նույն մեր դեպքը որն էր, օրինակ բերեմ Սերժ Սարգսյանի ա, նախարարության տարիները, չէ, նախագահ էր ինքը, ըհը, նախագահ նախարար էր, էր, հետո նախագահ էր, հա, հետո վարչապետ դառավ մի խոսքով։ Ինչքան երկար էր ինքը նստել։ ըհը, Ու սաղ ազգին թվում է, չէր թվում, սաղ ազգը մտածում էր, որ ինքը արդեն է, որ ժամանակն է, որ դուրս գա, բայց այդ մարդը այդ զգացողությունը չուներ, որ ինքը պիտի դուրս գար այդտեղից, չէ։ ըհը, Նույնն է տնօրենն է ասեն, եկել ես, ըհը, գործդ ես անում, դու պիտի իմանաս երբ պիտի հելես այդ աթոռի վրայից, ա, այդ Համաձայն եմ, նորմը, այդ որը երբ ամբողջ պիտի աշխարհում երբ պիտի կիրառվում է։ հելնեսի հետ շատ համաձայն եմ։ Իսկ ինչ ես կարծում, ինչքան պետք է ցանկացած մարդ իր մի գործին լինի ու իմенно տնորենը դպրոցի, ինչքան Եթե պետք խոսենք տնօրենի, մենք ուսուցիչներ ենք, չէ։ է։ Մենք կարող ենք աշխատել միջև այն տարիքը, երբ մեզ ասեն դուք արդեն թոշակի պիտի գնաք։ Ըհը, Բայց տնօրենի համար ինձ թվում է շոտեկի 5, 6, ըհը, որովհետև տենդենց կա, որ իրանք փոխվում են շուշուտ, հասկանում ես։ ըհը, Այդ ինձ թվում է նախարարությունից է գալիս, որ պիտի նոր կադր գա, ըհը։ որովհետև տնօրենը չի կարող ամբողջ պետք է ասես ամբողջ կյանքը տնօրեն դու աշխատես։ Դե օրինակ իմ տնորենի հետ տենց ա եղել, ինքան ոչ կյանքը փաստացի տնորեն է աշխատում։ Դե այդ այն ժամանակ, անի ժամանակները փոխվում են, պահանջները փոխվում են, կրիտերիաները այլ են։ Ամեն օր մի նոր օրենք ընդունվում է։ Ինձ չի թվում, որ տնօրեն են մասնագիտությունն է, որ պիտի ամբողջ կյանքը այսպես բռնած գնա։ Ըհը, Այդ այն մասնագիտությունն է, որ ինքը պիտի իմանա իր plan B-ն որն է, որ ըհը։ իրան հանեն ինքը ինչ է անելու այս կյանքում։ Դա իսկ մենակ իրանք պետք է իրանք plan B-ն ունենան, թե մենք բոլորս պետքա մեր plan B-ն ունենանք, որտեվ մի օր կարող է Բոլորս պիտի լինել, ունենանք այդ, որն բոլորս է մենք քո պիտի plan B-ն, որն է, օրինակ որ դու teaching չանես, ինչ կանես։ իսկի դրա մասին պիտի խոսենք։ Արի խոսանք, Դու ունես այդ plan B-ն, քոնը public է։ ես plan B-ն էլ ունեմ, C-ն էլ ունեմ, D-ն էլ ունեմ, ուտելիքը տարեր կա, իսկ դու Լսի, իրականում ես ինձ teaching-ից դուրս չեմ պատկերացնում։ հմ, Դրա համար ես ամեն ինչ անում եմ, որպեսզի teaching-ի մեջ teaching-ի մնամ։ մեջ ես teaching-ի մեջ մնամ, բայց ես չմնամ նույն տեղում։ Ահա, Ես անում եմ, ես ժամանակի հետ եմ շարժվում։ Ես փորձում եմ մնամ ոնց ասեմ, վերևում, հա, ապլավում։ Իսկ ինչ ես նապլավու, անում, որ մնաս վերևում։ ամ, ժամանակի հետ եմ փորձում շարժվել, Օրինակ ինչ, զարգացնում եմ, նոր կոդ են տեխնոլոգիաներ եմ օգտագործում, օգտագործում։ chat GPT Օրինակ, օգտագործում։ այն մարդիկ, ովքեր սենց համառորեն դեմ են էթում AI-ին, ես հակառակը, ես փորձում եմ համագործակցել, որպեսզի
հետագայում ես հետ չմնամ ոչ Հա, մեկից, ինչի այդ պիտի ես ես հետ էլ մնամ։ համաձայն եմ քո հետ։ Այն դեպքում, որ ես այն մարդը, ով չպիտի հետնա, որովհետև ես միշտ տեխնոլոգիաների հետ եմ, որ նատի, Հա։ Ըհը։ հասկանում ես, Ես դույով եմ խոսել, որ ըհը։ Facebook-ում։ Հա, օքեյ։ Ես Պլան B համաձայն եմ մասին, քո հետ կրկնի դպրոցի հետ կապված ու вообще պլան B-ի տղաների մասին, նայ։ Plan B-ի մասին, այո։ Օրինակ ես քեզ տեսնում եմ որպես կաֆեի ինչ-որ host, ինչ-որ co-working space ունենաս։ Ես դրա մասին մտածել եմ, դու точку ոնց որ ասում եմ, բայց դե Արամ էդ էլ տուփը պիտի քարտեզդ մտածես, որտեղ բացեմ հիմա ասեմ, կարամ քարտեզդ բացեմ ասեմ քեզ ինչ բիզնես է համապատասխանում, բայց չեմ անում։ նայ մտածել եմ դրա մասին, բայց պետք է էլի ինքը սենց մի հատ լավ գաղափար լինի, որ միակը լինի, թե չէ տենց կաֆե ու coworking-ներ լիքը կան։ Plan B-ի մասին, ինչպես ասեցի արդեն, ես փորձում եմ մնամ ու էլ ավելի լավը դառնամ իմ ոլորտում, որպեսզի բանը չհասնի Plan B-ին։ Ահա, Մոտ կարծրատիպ կա, որ ասում են teaching is not profitable։ չկա տենց բան, teaching is very profitable։ Ընդհանրապես teaching-ը այն որ գումար ով ասեց։ Շատ նայեք ինձ ու թադին ինչ հարուստ ենք մենք։ Մեծ գնացեք, օքեյ, դուք եթե դուք համեմատում եք մեզ դպրոցի ուսուցիչների հետ, օքեյ, Բայց նորմալ չի, դպրոցի ուսուցիչը պետք է ամենաշատ փողը ստանա այս աշխարհում։ այո, բայց արի իրականության հետ համեմատենք, իրանք քիչ են ստանում։ Tutor-ը լրիվ ուրիշ աշխարհ է, tutoring-ը, հենց որ Լսի, այս կարծրատիպն էլ պիտի վերանա։ ես դպրոցում մի տարի եմ աշխատել, այբում եմ աշխատել, այբում Հիշում եմ, ու դու շատ փախար տեղից, ես փախա զուտ բյուրոկրատիայից փախա։ Լավ ասեցի, հա, it was a slip of a tongue, but okay։ որովհետև տենց էր ինքը Ես հենց։ այբից փախա, ասեմ պատճառները։ Նախ ես իմ այբի այդ մի տարվա ընթացքում նենց էի սիրել երեխեքին, որ ես վերջերս գնացել ենք այն սիմֆոնիկ ռոկին, երեխեքից էի տեսել, սենց համ իրանք էին ուրախացել, համ ես իրար գրկեցինք, պոչեցինք եւ որ աչքերները փայլում էին, զգացի իսկապես ինձ սիրում են այդ երեխեքը այդ պահին։ Հետո ուրիշ միջոցառումների էր, սենց մի անգամ գնում եի կարևոր պայմանագիր ստորագրելու, ասում եմ God give me a sign, պետք է ստորագրեմ, թե չէ, չեմ պատմել լսի քեզ։ Մմ, Էս ու այդ օֆիսի պրամը դեմը կաֆե կա, ու այդ կաֆեում տեսա իմ 12-րդ դասանի 3 աշակերտուհիներին, երկուսը իմոնք էին, մեկը կողքի խմբից էր, բայց դե գիտեին ինձ, սենց վեր կացան, ասեմ, արի քեզ է գրկեմ, ինչ անենք քեզ դաշեմ տվեմ, սենց շատ հավես էր, ես ասեցի, okay, if I was waiting for a sign, this was the sign, գնացի ստորագրեցի այդ պայմանագիրը, այս սենց շատ հավես բաներ ունեմ, տես ես նույն ասում եմ նախկին նախագահի ընտանիքից ով որ ունի շատ կասկածելի համբավ, իրա թորն ա եղել, մեծ թորն ա եղել, ով որ իրավիճակ ա եղել, երբ որ ես ինձ սխալ եմ պահել, ես թասիբով էդ ասում եմ, ես ավելորդ բան եմ ինձ թույլ տվել, մոռացել եմ իմ կոռեկտության մասին ու ինքը ինձ ասել է, գիտեք, ինձ այդ դուր չեկավ, այդ այնքան հասուն էր, այնքան հարգալից էր, նենց աչքս մտավ երկու ոտով այդ աղջիկը այդ պահին, ասեցի, oh my god, ես ինչ լավ կրթություն ունես ու դաստիարակություն, ես ոնց եմ սխալվել հանուն արդարության, բայց ես այբից փախա ինչի։ Տուպը, որովհետև այնտեղ մի հատ 40 րոպեանոց դասի համար դու պատրաստվում ես մի ժամ, մինիմում մի ժամ, ու գնում ես ու բյուրոկրատիան է թղթաբանությունը, մուդլը, մատյան լրացնելը, աստված իմ թատ, մի հատ 40 րոպե Moodle դասի վրա դու ծախսում ես 3 ժամ ժամանակ։ Այբը շատ լավ է վարձատրվում։ Վարձատրությունը մի կողմ, ես ասել եմ, այբի համայնքը մի հատ ուրիշ մակարդակ է։ լրիվ։ Ժողովուրդ, ես աշխարհ տեսած մարդ եմ։ Ես տարբեր կորպորացիաներում եմ աշխատել, տարբեր առաջատար հիմնարկներում եմ աշխատել, հատկապես Հայաստանի մասշտաբով։ Խոշոր նախարարություններ եմ մուտք ու ելք ունեցել եւ դեռ ունեմ։ IB պես համայնք չկա։ Դա սեկտա է, որտեղ մարդիկ իրար սիրում են, հարգում են, օգնում են ու երեխեքը այդ ինչ լավ ձեռքերում են, եթե երբևիցե մեր երեխաները Հայաստանում դպրոց գնան, ինչի եմ կասկածով ասում, որովհետև աստրոլոգ եմ, զուտ ուրիշ պատճառ չկա, մեր երեխաները հույս ունեն, որ այբում կգնան կամ այն դպրոցում, որը որ մենք կբացենք, Թաթ, ես դու, Սամվելը հիմնականում, Սամվելը կբացի մենք աշխատացնենք, Մենք կողից։ հա, կողքից, այդ եմ ուզում ասեմ, то есть այդ այբում աշխատավարձը, ես չգիտեմ մյուս տեղերը ոնց է, բայց ես կեսի կես դրույքով, կես չէ, կեսի կես դրույքով ստանում էի ավել, քան մյուս դպրոցները ֆուլ դրույքով, այդքան շատ էր։
IB մասին որ ասում ես, լրիվ համակարծիք եմ, որտեղ ես այնտեղից ունեմ աշակերտներ ու այնտեղից ունեմ լիքը ավարտած դուրս եկած ընկերներ ու բոլորը են որ իրանց ալիքի վրա են էլի, են որ Ինձ սենց շատ ա դուր գալի ու որ ջոգած ջոգած երեխեք են։ ու որ ինձ չեն ասում, ասենք էդի թանկա 3 միլիոն ախպեր, 3 միլիոն եթե պտի տաս ու քո երեխեն գնա այդ միջավայրում սովորի, ասենք մուա, ես որպես արդեն ապագա ծնող, այդ իմ 11-րդ դասի երեխեքը ասում էին միզոնի, գիտեք չէ, մեստեղ կանֆետ չեն թողում ուտել, կանգադվում էին, այնքան է ուրախանում, ասեմ ինչ կայֆ ա, որ անգամ այդ բանը մենք դե գիտենք, որ sugar is bad, don't eat sugar, ու ասենք իրանք գիտես, իրանք ունեն կաֆետերիա, Էս կարևոր բան է, ժողովուրդ, ահա որ կարևոր է, ինքը հոգ ա տանում։ Տես մյուս դպրոցի երեխեքը ինչ են անում։ Գնում են կողքի խանութները, մեր տան կողքը դպրոցներ կա, ես տեսնում եմ։ Գալիս են կողքի խանութները խուժան խաչապուրի կարկանդակ են ուտում, որը ձեթի մեջ է, որ ձեթը ինձանից ավելի ծեր է։ Իսկ ես այբի երեխեքը ամեն օր ուտում են full meal, ուտում են ու դասատուներն էլ ես այնտեղ կարող էի մնալ ճիշտ է ամբողջ մի տարվա մեջ 2 կամ 3 անգամ եմ մնացել հաց կերել բայց իրանք ինձ ասում են դու կարս ամեն օր գաս այստեղ հաց ուտես որպես մեր employee ու ես ընդ մենակ էի ապրում իրականում խիչ էի գնում այնտեղ հաց ուտեմ չգիտեմ որտեվ ալարում էի ես սարքեի մենակ իմ համար ասենք նորմալ ուտելիք պարտադիր միսը սուպիկը սալաթիկը ու բանը ու հիգիենիկ ու մաքուր ու այդ երեխեքը որ գալիս են ամեն անգամ կարկանդակ առնելու, իրանք ձեռի հետ առնում են 300 դրամանոց վեյփեր, որոնք որ իրանք սարքելու են իմ պատենտ չբեր ու տենց լիքը բաներ այսօր վաղը։ Ու չգիտեմ, այդ ինչ հավես էր, կամ իրանց այդ գրադարանը, իրանց միջոցառումները, իրանց community, այդ չգիտեմ, այբական խաղերը, ոչինչ չգիտեմ, շատ լավն է։ Ու ինձ ով որ ասել է ու Բայց տանեմ իմ երախուն, ասել եմ այբ, ու ով որ տարել է չի մի խոսում։ րոպե, մի րոպե։ Ինչ 3 միլիոնի մասին է խոսքը։ Բարձր, այբ 2000 2017 թվին իմ ընկերներից մեկն ինձ ասաց, որ տարեկան 600,000 դրամ ա վարձը։ Ջան, քիվորդը 2017 թիվները տեղ։ 3 միլիոն դրամ ա կազմում վարձը։ Այո, Okay։ 3 միլիոն դրամ է կազմում, դաժե չներառած այդ տանել բերելը, բայց դե երեխան սաղորը ընդեղ է ու զբաղված է այդ էլ այդ կողմից, բայց մի բան էի ուզում ասել, այդ 3 միլիոն թվում է թե ու փողա, չէ։ Այն օրը մենք 4 հոգով գնացել ենք Terra ռեստորան, որը շատ լավ ռեստորան է։ Մարդը մի բաժակ գարեջուր ենք խմել, հաց ենք կերել առանց դեսերտի։ Ես հաշիվը չգիտեմ, մոտավորապես խոսակցություններից բարից հասկացա, որ մոտավորապես դա մի 70,000-ի հաշիվ էինք փակել, ասենք 4 հոգով։ Ինչի՞ ես հեռու գնում, ես ուզում եմ հիմա իմ ծնունդը նշել, ու ես հարցնում եմ 30 հոգով փարթին ինչքան կարժենա, 800-ից 900,000 ջան։ Are you ready to pay that much money? I'm not ready, I'm not paying, my mother is paying, she is ready։ Հետո that much չէ, ես ավելի խելքին մոտիկ գնով տեղ եմ գտել։ Բայց ճիշտ ասացի that much money։ That much money, ճիշտ ասացիր։ Money is uncountable, that much, ինչ I պատահ։ know that it's Ինչ uncountable։ պատահեց, that much money is Ես absolutely չգիտեմ, acceptable։ Mercedes easy choses yes։ Okay, Լսի, ինչ է ես ուզում։ համաձայն եմ Հա, 3 միլիոնը մի փեշ փող է, բայց արի մի հատ ես ու դու, երբ որ դու գաս Երևան, մենք կգնանք իրար հետ, շաբաթվա օր, երեկո, մենք կգնանք ու կփորձենք ինչ որ մի հատ նորմալ, միջի վիճակագրական կաֆեում, ռեստորանում իրար հետ նստել։ Նախ մենք տեղ չենք գտնի։ Երկրորդը, երբ որ այդ նույն օրը մենք գնացինք երեք տեղ, ոչ մի տեղ չկար, մենք նախապես բրոնյա չէինք արել, մենք մնացինք դուրս, ասենք դե լավ, էս կողքը էսա գնանք։ Հա 3 միլիոնը շատ փող է, համաձայն եմ։ Բայց մի հատ հրը մտի Երևան City, տես ամեն մեկը որ առևտուր է անում շաբաթվա համար, ինչքան փող է ծախսում։ Թող ուտելիքի վրա չծախսեն, իրանց երեխեքի կրթության վրա ծախսեն։ ըհը, Այբ ինձ սրա համար փող չի տալիս, ժամանակին տվել է ու դասերի համար համաձայն եմ, համաձայն եմ քո ասացի հետ, բայց նաև մենք պիտի հասկանանք, որ այբում սովորում են այն մարդկանց երեխեքը, ովքեր չեմ ուզում ասել հարուստ են։ դե Այդ չես բառը ուզում չեմ ասել, ես սիրում։ կասեմ հարուստ են։ Ну, հա, Հարուստ են։
ովքեր ունեն գումար ու Որ կարող են ասենք իրենց այդ դու թույլ այնտեղ տալ։ պարկով կայուն կանգնած տեսնում ես առավոտը ինչ ավտոներ են բերում, մեծ մասը ախրաննիկներով, definitely հարուստ են։ Բայց հարուստ են հիմնականում տեսած հարուստներ են, ոչ թե չտես հարուստներ են։ Էդ է ուզում ասեի։ Էդ է ուզում ասեի։ Իմ մոտ սովորող երեխեքն են, ասենք այբից կան, լիք երեխեք կան այբից, ա բլին, այնքան սենց իրանք լավն են, այնքան սենց ոնց որ սենց հատուկ իրանք ջոգած լինեն, անի լուրջ եմ ասում։ Ջոգում են, Ոչ մի ինտերվյու են չտեսություն անում, ունի։ ծնողներն ինտերվյու են անում, դու կարաս ֆեյլ անես այդ ինտերվյուն։ Նայ, ոչ մի չտեսություն, այն որ չափած, այն որ ոչ մի ավել բան իրենց թույլ չեն տա երբեք։ Իրանք ինձ է գիտես քանի փուլ են ինտերվյու արել, իրանք որ ուսուցիչել են hire անում, Հա, բայց քեզ իրանք խնդրում են, որ դու գնայր ընտե։ զուտ խնդրում են, որտեվ այդ պահին emergency էր, ու հա, խնդրում են, որտեվ ես հույս ունեմ, որ իրանք դզել էի, որտեվ մի քանի տարի հետո իրանք ինձ տենց անդադ ասում են, կողա այս տարի գաս, կողա այս տարի գաս, այնտեղ միշտ անգլերենի դասատուի բան է, կրիզիս է, գիտես։ Դա։ Իսկ թվում է Ինձ պատճառն էլ են, վերջերս որ ինքը շատ demanding է։ նայ, գիտես, այբում անգլերենի դասարան կա, որը կոչվում է native speaker-ների դասարան։ Դե հա, ես եմ այդտեղ Եթե դու դասում եմ, անգլերեն իֆիգա ահա։ native speaker-ներ չեն։ Հիմա նայ, մեր այն աշակերտը, որը մոտը հիմա մոտս սովորում է, ինքը այդ native speaker-ների դասարանում է ու դասատուն ինքը հենց native speaker-ը։ Գիտեմ ով է, հասկացա ով է։ Okay։ Բայց այդ դասատուն Ահա, շատ ազատամիտ, ամեն ինչից խոսող, հայդին դասատու է, ես իրան շատ եմ ն- ես չգիտեմ իրան, սիրում։ Ես բայց գիտեմ։ ես ծրագիրը չեմ մի քիչ հասկանում կոնկրետ, եթե խոսենք այդ native speaker-ների դասարանի դասագրքի մասին, ով ես վերջերս եմ տեսել, վերջերս չէ, տարվա սկզբից ինչ Ես աշխատում եմ, արդեն չեմ հիշում ինչ գիրք էինք անում ասի կրիզի գիտես հետ։ ինչ են մեջի իրանք անցնում։ Նա ընդհանրապես դպրոցում անգլերեն սովորելու իմաստը ո՞րն է։ Որ գնաս աշխարհ խոսաս անգլերեն։ Կոմունիկացիան չի, հենց Մгм, կոմունիկացիան չէ, որ մարդ սկսի հաղորդակցվել, մгм, առաջնային նպատակը, մгм, թե մեր դասերի, թե դպրոցի էդ է։ մгм, մгм։ Բացում ես պրոստը գրքի այդ բովանդակությունը, սկսում է denotation and connotation, Հա, համաձայն եմ, այդտենց բաներ կային։ double negatives, չգիտեմ այնտեղ, Ա, լավ, լավ, հիշեցի figures of այդ speech, գիրքը, ես էլ եմ արել։ Թադ, բայց մի բան ասեմ, հա, լրիվ համաձայն եմ քո հետ, բայց կոնկրետ ես այդ գրքով 12-րդ դասարան եմ սովորացել, թե 11-րդ դասարան այդ գրքով 12-ը вообще գիրք համարյա չէինք անում։ Այդ գիրքը մեր մենք ոնց որ շաբաթվա մեջ ունեի 4 ժամ, այդ 4 ժամից 2 ժամն էինք գիրք անում, այն էլ այդ 2 ժամի կեսը։ Մնացածը մենք կարդում էինք կներես Gatsby, Dorian Gray, մի հատ ֆանտաստիկ բառապաշարի գիրք կա, ինձ այնտեղ սովորացրեցին, այնտեղ մեր անգլերենի բաժինը ինձ խորհուրդ տվեց, Worldly Wise-ա կոչվում գիրքը։ ես դրանցով աշխատում եմ վաղուց, Ֆանտաստիկ, ես ինքս բառերի կեսը չգիտեի, հետները սովորեցի երեխեքիս։ Այտենց բաներ, մենք լիքը դիսքաշններ, մենք ամեն ինչից խոսում էինք, ընտանիքներից էինք խոսում, մանկական տրավմաներից էինք խոսում, LGBT community-ից էինք խոսում, կրթությունից էինք խոսում, արվեստից էինք խոսում, ուտելիքից, ամեն ինչից խոսում էինք երեխեքի հետ, ու վայ վայ, ինչքան երջանիկ էի ես իրանց հետ։ նայ, Worldly Wise-ի մասին ասեմ, ես դրա մասին իմացել եմ 2021 թվին, երբ որ Ամերիկայի հետ սկսեցի աշխատել, ու այնտեղ երեխեքը դպրոցներում հենց Worldly Wise-ով են աշխատում։ Ừm, ու ես իմ առջև առաջադրանք դրեցի, որ ես անպայման ừm։ ներբեռնեմ բոլոր մասերը, ես ամբողջ ինտերնետը տնտղեցի ու գտա Մենք 12 մասերը։ ինն էինք անում, մենակ ինն եմ արել։ Նա երրորդում արդեն իսկ բառեր կան, որ ես չգիտեի, որ Դե ինն ենք ասեմ, որ արել, իմանամ, թա ես անկեղծ բարերի կեսը չգիտեի։ which is normal։ Լավ գիտք է ինքը։ Հա։ Իսկ ինչ խոսում ենք այդ գրքի մասին, որ ասում է, լսի, շատ է, նայ որպես լեզվաբան, եթե նայենք, չէ, որպես լեզվաբան քեզ կայֆ կլինի, որ դու բացատրես այդ երեխեքի հետ անես այդ ամեն ինչը։ Ինձ որպես Բայց իրանք լեզվաբան գիտես ինչ կայֆ էր, չէ երեխեքին մի քիչ դավադիտ էին լում,
Բայց այս տիպած բան էի անում, դե որտեվ ինքը կոնտեքստը, եթե հիշում ես, մի հատ փուչուր տեքստ է ու տենց լյոգշա, բայց ես Ուհ, երեխեքի հետ մենք սթորիներ էինք գրում այդ բառերով, ամեն մեկս մի նախադասությամբ սթորի էինք սարքում, որ մի քիչ հավես է, բայց վաղը մյուս օր իրանք TOEFL IELTS են բացում, մի հատ փախած բառեր են լում, ես հիմա մի հատ academic reading եմ անում, ինչ որ լեկցիա, ասում, այս բառը flamboyant բառը Worldly Wise-ի 9-րդի միջից էր։ Կարոտեցի Worldly Wise-ը, լավ գիրք էր։ հիմա ը, մի խոսքով շատ սենց չպետքական մասեր կա էլի, որ սենց նայում ասում ես, Հա։ բլին, ինչին է Բայց պետք իրա դենը, բայց որ ասենք, միանգամայն նայ, հարց, հիշում ես Երևանի մյուս դպրոցներում ինչ գրքերով են ասում, ամեն տեղն անգնում։ ես ինքս եմ այդ գրքերով անցել ժամանակին, Ես էլ։ սարսափելի էր, մենակ, Հարց։ բայց այդ պահիտակ հարցնում ես քեզ, լավ, ինչի ասենք, ես ոգի, ես վերջերս եմ մտածել դրա մասին, էլի, հա, էլի խորացված ուսումնասիրել ես լեզուն, բայց կարելի է շեշտը դնել ուրիշ բաների վրա, ոչ Դե թե դու կոնկրետ denotation-ի connotation վրա։ denotation ինքը linguistic terminology է, դա պետքա Հա, բա մեր հենց այդ եմ ասում, բայց այդ երեխեն արդեն մենք թեստին էինք պատրաստվում իրար, այդ երեխեն արդեն են որ ասես Դավոթի տեղը ասում ես հասկանում եմ որ քեզ այդ դուր չի գալի, բայց քանի որ մենք առջևում process։ թեստ ունենք ու դու պիտի պատրաստ լինես էլի Լսի, դրա հա, համար համաձայն եմ, գիրքը կարժի փոխել IB անգլերենի գիրքը, եթե կնայեք այս վիդեոն, իմ ընկերների մեջ IB-ից մի քանի գոլեգաներ կան, իմ սիրելի երկու հոգին կան, այո եւ եթե հանկարծ դուք այս վիդեոն կնայեք, մինչև այս կետը, ես ձեզ առաջարկում եմ, եթե դեռ չեք վերանայել, կարող եմ տվյալները հին են, հա, լավն էր այդ գիրքը, բայց օրինակ նույն American English File-ը կամ просто British English File-ը շատ ավելի լավ բառապաշար են, թեմա պրակտիկա հատկապես այս 4-րդ, 5-րդ էդիշնները вообще թույն են, իրանք շատ թույն update են են, հա, շատ հավեսն են։ բայց ուզում եմ մի հատ հետ գնանք այդ Պուշկինի դպրոցին մի Դավայ։ բան ավելացնեմ ու անցնենք այս մեր վերջին երկրորդ մասին ուզում եմ հասկանամ 6-րդ դասարանում դուք ինչի եք կարդում Դաստայևսկի Կարող է 6 չէ, բայց 8 հաստատ։ Լսի, անգամ 8-ում Դաստայևսկի կարդալը ինքը մի քիչ Շատ ես հիշում եմ, ես որ առաջի անգամ Պստոպենի նկազանի կարդացի, ես նես տպավորված էի այդ տապորի հարվածելու նկարը։ Հիմա պատմեմ, փշաքաղվում եմ, ես որտեվ դա երեխա ու կամ ասենք Тургенев отцы и дети, ու սենց մեր Լիլիթ Վազգենովնան, պրիվետ Լիլիթ Վազգենովնա, ինձ սենց փորձում ա մեծ բացատրել проблема поколения, отцы и дети, նիֆիկա չես ճոգում, ախպեր, դու պատրաստ չես այդ ինֆորմացիան, դու մեծանում ես, դառնում ես 30 տարեկան, ուզում ես կազմես քո ընտանիքը ու ջոգում ես, որ արա այդ ածի ձեցի մեջ ինչ ասում ես ճիշտ էր ասում, տեղ է հասնում։ Կարող է այսի բանով է զակլատը դնում ես դու 20 տարուց տեղ է հասնում, բայց ինձ ածի ձեցին հասել է բուկվալնը նիդավնը։ նիրավն է, չէ։ Բուկվալնը։ Հա։ Բայց Լսի, ասենք ես հաջողությամբ մենք պուպուշ բաներ ենք անցել դպրոցում, հայ գրականություն շատ հավես, մենք ասենք ես հիշում եմ քաոսը ինչքան լավ ենք վերլուծել Վաղրդի Վաղարշակովնային ջերմագույն բարևներ, ես շատ եմ սիրում ես Շիրվանզադե։ էլ եմ սիրում Հա, քարոսը։ Հաուսը լավն է, ես միջև մա հիշում եմ Միքայել, Սմբատ անունները, Ի, կերպարները, ու մենք քննարկում էինք այդ անգլերենի հայտնի բանն է, չէ, nature or nurture, իծնե ուհ, թե միջավայրի ազդեցություն սյոտիկի։ Հետո մենք բան իրականում ենք երբ որ անում։ դասական սերիալները արեց հմեկը, ես вообще դեմ Ուհ, չէ, ես շատ սիրեցի այդ ռիմեյքները, հա, նույն ուհ։ դասականների պատվի համարի բանին դուր եկան դրանք, որովհետև Ես ես վերջերս է վերընթերցում հա հաուսը։ Հմ։ Լսի, հետաքրքիր է, չէ, որ այդ ժամանակ մեզ զաստավիտով են կարդալ տալիս, բայց եթե Ու երևի ես չի հասկանում ինչ էի ես կարդում անի։ Թադ, եթե մեզ այդ ժամանակ զաստավիտով կարդալ չտային, մենք մեծանայինք, չէինք ունենա այդ ձգտումը գիրք վերցնել։ Օրինակ ես հիմա նստած Համաձայն եմ։ մարշակալի կողքը գիրք ա դրած, իմ դարակը հիմա բացում եմ, Սիդնիկովս ա դրած, ուտեմ իրան вообще։ Ծանոթ է Սիդնիկովին։ Չէ, բայց Հա, իմ մոտ էլ գիրք կա դրած է նա գիրքը հələ վերևն է ինչ մեկը։ կարծում։ Այսա, մի րոպե։ Ես Սիդնիկով եմ կարդում միշտ, այս ամենօրյա, այս տեղանից դարակումը ամենօրյա կարդալիքս է։ Ամեն առավոտ Նայ, Что это? Կարիզի, Դոնատը Կարիզի, այս ինչա ռոմանտիկա է, այդ վրան Պիացա ոչ, դե Սպանյանն է, Հռոմի, Потерянные Պատերին девушки դեպշ, Рима։ հայ, Դետեկտիվ է, ինքը իտալացի գրող է, սցենարիստ ու հմ, կրիմինալիստիկայի մասնագետ, սո իր գրքերը մեկը մյուսից մուա, բան ա, չեցի, բայց իմ համար այդ թեմայով Էդգար Ալեն Պո, մանկական տրավմաները, Okay,
Այդ հաշվի կառնեմ ես вообще սիրում եմ դետեկտիվ ամեն ինչ Հմ։ այդ sense հետաքրքիր է։ Դու Հա Edgar Allan Poe-ի Դաստոևսկի short story-ները կարդացել ես։ չէ, Բա կարդա։ դե նոր իմացա։ Իրանք ոնց որ heavy metal լնեն, պրոստը գրականության մեջ։ Դες Okay, արյուն ա գնում սև ֆոնի վրա տակից։ okay, հաշվի Դոստոևսկի, կառնեմ։ Преступление на Դաստոևսկին վե ասեմ ու փակենք այս թեման։ Լսի ինքը շատ ծանր է հոգեպես Դու մի ես քանի անգամ եմ մարդու թողել համար։ իդիոտը, քանի անգամ եմ թողել իդիոտը։ Այս վերջերս մտքումս սենց միտք եկա, որ պիտի աշակերտից հետ կարդամ Դաստոևսկին, հենց այդ «Преступление и наказание» անգլերենով, որովհետև ինքը այնտեղ ինչ որ դասեր էր վերցնում ու ինքը պետք է ինչ որ գրքերի ցուցակար, որ պիտի կարդար ու նպատակ կար այդ երախուն դնել այդ ընթերցելու ուղու վրա, որ ինքը Հա։ կարդար։ Ահա։ Հետո հասկացա, բլին, բայց այդ շատ չիրիշ չուռա 7-րդ դասարանցու համար, որովհետև իրանք հոգեպես вообще պատրաստ չեն, ես կյանքից բան չեն հասկանում, մեկ էլ հոп տենում ենք այստեղ, որ там старуха умирает, люди делятся на два Տարբիրիո։ разряда, Հա։ а, люди делятся на два разряда, Իսկ մի հատ э, բան ես կարամ, գիտես իմ մանկությունից ինձ Լիլիթ Վազգենովնայից մի հատ նախադասություն ա մնացել, դաժե չեմ հիշում այդ Կրիլովի բասնյանների մեջ է։ По-моему, Лебедь Рагда ищу կնա, բայց վստահ չեմ, բայց որ ասում եմ рождённый ползать летать не умеет, չգիտեմ այդ որտեղից է, եթե ժողովուրդ հիշեցիք, ասեք գնամ կարդամ, բայց իմ մոտ միշտ այդ է рождённый ползать летать не умеет, բայց ես հիմա լրիվ հակառակն եմ մտածում, որպես աստրոլոգ մտածում եմ, որ даже рожденный ползать летать сумеет, просто իրան պետքա թևեր տալ ու ցույց տալ, ոնց է պետք թռնել ու ոնց որ այդ բանը մնացել է, էլի։ Թատ մի բաներ է ուզում ասեի, դու Լալիտան կարդացել ես։ Բա կարդա, ծանոթաբար, կարդա, Նաբոկով։ ռուսական գրականություն չեմ սիրում, Բայց քեզ դուր կգա, նիմֆոմանկա է ինքը, տենց ռազվրատնիցա է, ջահել երեխա է, 14 տոլի 15 տարեկան, Սավրեշյա այդ Մամինովը մուշինու, շատ խնդալու է։ okay, Խնդալու լալիտա, է, որովհետև բոլորն ասում են bless you, մերսի։ Բոլորն ասում են դյադյա развратник, բայց на самом деле այդ աղջիկն է բզբզում։ Մեկ է գիտես, այդ իմ դժվար կարդացած գրքերից է, էլի, որ не сразу дошло։ Մեկ է не сразу дошло Մաստերի Մարգարիտան, աստված իմ այդ էլ չեմ կարդացել դեռ, քանի որովհետև անգամ եմ անց սկսել ու թողել, սկսում եմ ու թողում եմ միշտ, մի նույնը ես։ Վերջը ես դա կարդացի 30 տարեկանում, COVID-ի օրերին նստած էի անկապ ու շատ տպավորվեցի, հետո նայեցի մի հատ սովետական ֆիլմ կա, մասերով, հայտնի վրացի դերասան ա խաղում, շատ լավն է։ Ու այդ վերջերս նոր ռիմեյքը արեցին, շատ լավն է, շատ դուրս գալիս է вообще, ինքը բոմբ կինո է։ ժողովուրդ խոսեցինք մենք գրքերից, Անին խոսեց այն գրքերից, որոնք ինքն է կարդում, խոսեցինք Դաստոևկից, Deliveries։ Դաստոևսկից խոսեցինք, որ ինքը ընդհանրապես վաղ տարիքում ընթեռնելու ընթերցելու բան չի, so դրա համար պետք է հասունանալ ու պատրաստ լինել այդ ամեն դաժան տեսարաններին եւ այլն եւ այլն։ Ուզում եմ խոսենք այս վերջին դեպքի մասին, որ Դավայ, դավայ, տաշակերտը բայց ես շատ խոսում է պատմություն։ քերի եմ կուրսված, դու պետք է խնդրեմ, ստե մի հատ նորմալ ասես։ Ես այնպես չի, որ ուժեղ տեղյակ եմ, ես ուղղակի գիտեմ այդ TikTok-ից ու Instagram-ից վիդեոները տեսել եմ բազում անգամ։ Ա, Պատմության ուսուցչի հետ ինչ որ խնդիր ա լինում դպրոցում, աշակերտը ու ոչ միայն մեկը, շատ աշակերտներ ու լիքը ծնողներ հելում են այդ մի ուսուցչի դեմ։ Այստեղ, գիտես, ամ, ինձ դաժե պետք էլ չի որ ես իմանամ ինչ ա տեղի ունեցել, հա, որովհետև ինձ չի թվում որ ուսուցիչը իրան ինչ որ անթույլատրելի բան ա թույլ տվել մեկ, երկրորդն էլ ինձ չի թվում որ այն կարգի բան ա ինքը ասել, որ պիտի տենց սաղ ծնողները հավաքվեն, աշակերտները հավաքվեն, են իր հետևում կանգնած լակոտները սպիչկով կամերան միացնեն, նկարեն թե ոնց է այդ դեմի լակոտը խոսում է ուսուցչի հետ։ Լսի, ինձ տպավորություններ, որ
Ոնց որ այդ երեխան իր տարիքի երեխու հետ խոսա։ Դաժվատ։ Ու որ ասма սուս մնա, որ չասեր սուս մնա, ես ուզում եի սենց մի հատ մայրական ապտակ տա այդ երեխուն։ Գիտես, Անի, նայ, չեմ թաքցնի։ Փորձական տարիներին եղել են դեպքեր հենց կոնկրետ իմ հետ կապված, որ շատ գռեհիկ են արտահայտվել։ Կամ լինում են, ուսուցիչները լինում ասում են մորդ սենց կասես, կամ չգիտեմ, տունդ սենց կանես, կամ շատ սենց ու կոպիտ բաներ են ասել, ես այդ ժամանակ պատասխան եմ տվել, բայց ինձ առիթ են տվել։ Ահա։ Հա, բայց Ու այդ պատասխանն էլ ձև կա, ես չեմ կարծում, նայ, որ իրա հետ ու անհարգալից ես խոսել։ նայ, ու եղել է այդ Անի, եղել է մեծ տարիքում, ես այդ իր տարիքում նման բան ինձ չի կարա թույլ տա, ես վախենում Երևի եի։ 11-12 տարեկան երեխեք են։ Ես 8-րդ դասարանում 9-րդում նոր սկսել եմ պատասխանել, որովհետև այդ Մենք այն տարիքն է, ուսուցինում երբ որ դու եկամարտիկ էինք 15 տարեկան։ մեծ մարդ ես, ու արդեն переходный возраст է, ու էլ քեզ դուր չի գալիս ոնց են դա խոսում։ Եղել է, որ ինձ ձեռք են բարձրացրել, ես խոսել եմ, շատ ժամանակ դույով եմ խոսել, որովհետև հասկացել եմ, որ այդ Ուլի եք ձևը այդպես ենթարկել չի։ դպրոցում, ջանի։ Հա, հա, Հետո էլ ասում եք Պուշկինի դպրոց, ինչաշտակում ձեր բարձած, ինչ ասում եք գորալ մեր դասորի վրա չեն գորացեցկի։ Единственное, Գայանա bowling Միքայելովնան սաղից ասում էր դու ֆիզիկա չգիտես, դու դեբիլ ես, դա մաքսիմումն էր։ անի բուլինգ ա եղել ու ես կոնկրետ տփոսել եմ գերադասատուի կողմից, մենք դրա մասին կխոսենք դեռ, ու այդ ժամանակվանից ես ոնց որ չարացել էի, ու գիտես ոնց է, ես չգիտեմ, ես ես լացում էի, ինքը խփում էր, ես լացում էի, ինքը խփում էր, ու Ո՞նցի։ ես ոչ մեկին լսի, ու ես ոչ մեկին դրա մասին չեմ պատմել, մերոնցը չեմ ասել, Հա։ տատին ասում եմ, որ դու ինձ ասել, չէ, ես այդ դրոցը կվառեի, իսկ տատին այդ հավատը Ես հետա կաներ։ կգնամ այդ դպրոցը կվառեմ։ Ես գիտեմ այդ ուսուցչին, ես գիտեմ այդ ուսուցիչի հիմա ինչ պաշտոնի է, ես գիտեմ որտեղ է աշխատում ու ես այս վերջերս անգամ իր հետ կապ եմ հաստատել, պատկերացրա։ Այն որ ասում եմ, поработать со своей травмой։ Ինչ ասեցիր ամոթ քեզ։ Ինքը հաստատ չէ։ Լսի, ինքը ինձ չէր հիշում, չէր ճանաչում, բայց ես շատ լավ գիտեմ, որ ինքը, որտեվ ես Արարատում Թադևոս էլ չկա։ Թադևոս Սա մեկ էլ մենք դու խոս էր, մեկ էլ են Բարդուղի մյուսի ինգերներ, չէ՞։ Հա, մենք Ուրիշ 10 խոսեցի հետը, բան սենց այն որ ասեցի էլի, Ինչ ասեցի, ասեցիր, ասեցիր, որ դու իդիոտ ես։ ես ասեցի, որ դուք մանկավարժ լինելուց կիլոմետրերով այնքան հեռու եք, ու որ դուք հիմա տնօրենի պաշտոնում նստած եք այդ զուտ նրա համար, որ ես լռել եմ ժամանակին, ոչ մի բան չեմ Ինչ ասել։ ասել։ Դե լսի, ինչպես միշտ, որ տղամարդկություն ունենալ նման բան չէր ասի եւ այլն, դե նայ մանիպուլյացիա էր սկսվում մտը, որ դու սենց ես, նենց ես, սենց չիներ, սենց Ուժը, կանեիր։ ուժը։ Մի խոսքով, եկեք ես չեմ ուզում պաշտպանել, մենակ որ չեմ ուզում ասել, որ ուսուցիչները սուրբ են։ Իրանց մեջ կան վատ մարդիկ, սկսենք այստեղից։ Բայց, բայց այս ձևի հանրայնորեն հելնել մի Լսի, բայց ուսուցչի մի դեմ բան ու ասեմ, այդ ուսուցիչը նենց մեղքսեկավ մի վիդեոյի մեջ սենց լացում էր, ուզում էի ասեի իմն էլ, բադիս։ իմն էլ, ինչ Գիտես, որ հիմա մարդուց չգիտեմ։ դու այդ մարդը ունակ չի, դու մարդուց տեսնում ես ինքը ինչ պոտենցիալ ունի, ոնց ինչ վարկ իրան կարա թույլ տա։ She doesn't look like the woman who would behave such in such a bad way, էլի։ Հաստատ երևում է այդ։ Լսի, ինչ ուզում արնի այդ երեխու խոսալը, հələ դուս, ոյ, նենց կչրփեի, Բա հենց նենց այդ է էլի։ կչրփեի։ Անի, Բուլի եմ ուզում անեմ, այդ երեխեն, հետաքրքիր երեխեն ծնողների արտացոլումն է, հա, միշտ ասենց ասեմ։ ընտանիքի արժե համակարգի, այո, Այն ինչ որ ինքը տեսնում է, այն ինչ որ ինքը լսում է, այդ ինքը բերում է հասարակություն։ Այդ միշտ, ճիշտ է։ միշտ, թա իմ մոտ հենց ասեմ։ Հա, ասա։ Հենց երեք այս թեմայով, որ մի քիչ մտածում էի, սենց հիշում էի, որ իմ մոտ մի աշակերտուի կար, վերջերս բուկվարն է, ինքը սենց գալիս է, ինքը ձենը այս սենց էր, ինքը չէր կարում խոսալ։ Ես հասկանում որ այս երեխուն բուլի են անում տունը, որտեղ երեխա, ով որ 16 տարեկանում չի խոսում նորմալ ձայնով, դա բուլի զոհա, չի կարա ուրիշ ձև լինի։ Մմ, Ու իրան բերում էր իր պապան թանկանոց գելիկով։ Ու իր պապան հայտնի մարդ է քաղաքում։ Ու տենց նայում ես մաման սիրուն բրոշները լցրած բոտոքսը արած, Արմանի շորերը հագած պապան, մաման Գուչի սումկով։ Ու այս երեխեն ես ինձ ուզում էի ասեի բալաջան,
Հա, հա, կարիք հա։ կա։ Ու ինքը տենց ինձանից դժգոհ գնացին, ավարտեցին դասերը, ու ես նենց ափսոսում էի, որտեվ այդ երեխան մեղք էր, էլի, ու սենց շատ-շատ են լնում, որ մեկ-մեկ թվում է, թե ամեն ինչ իդեալական է, Ինստագրամում սիրուն զավտրկներ են անում իրար հետ բան, բայց ինչքան ցույց են տալիս, այդքան վատ է ամեն ինչ։ Ու այդ երեխան, որ նայ, երեխան միշտ որ բերում էր papan իրան, նախ միշտ իրան տանում բերում էին, տաքսիով չէին թողում, հետո իրան բերում էին, papan իջնում էր, բերում էր միջև դուռը ու գնում էր։ Այդտեղ արդեն ինձ մի բան դուր չէր գալի, որովհետև 16 տարեկան եկա աղջիկ այ մարդ։ Բերի շենքը միջև, թող իջնի գնա։ Ու մեր կամերան բան է անում, նկարում է, դամբաֆոնի կամերան վիդեո է անում 2 րոպե միջև զանգը ու հետո մի րոպե հետո մի րոպե առաջ ու մի անգամ երկու անգամ ես տես դրեցի ձայնագրությունները նայեցի ու տեսա այդ մարդու խոսելու ձևը բանը որ ինքը չգիտեր որ ես իրան հետո կտեսնեմ այն որ Մгм. բա կարող է ինչ որ տոնը չի ինչ որ sense մոմենտները որ ասում բոժե մոյ ու որ տես դեպքերում իրանք ընդհատում են դասերը ասում էի մի կտոր հաց տվել Ինչ էի ուզում այդ ասել Զավանի քեզ։ դպրոցից ասում էր որ այդ դասատուն բուլի Հա, դերեխու Լաչափ խոսքի ասելու բան չկա։ բամբասկոտ տատի էր Ասելու էլ բան չկա։ ուժը Հա, այդ ասելու բան չկա։ Այդ երեխան հորս օրով ասել ես, հորս օրով սենց ես արել։ Ով ես вообще, ով է քո հերը։ Որ դու սենց ես մեծացել։ ու գիտես ինչն էր ամենակուլմինացիան այդ պահում ամենակուլմինացիան իդեալական լեզվաբան եմ ես 3 կարմիր դիպլոմով ամենակուլմինացիան էր որ այդ երեխան խոսում է ու բեքգրաունդում մեծ մարդիկ իրանց Լռում են։ փչացողները չեն լռում ղժում են Տեղախոս դնե ձեռը։ ուժս Սպիչկով։ դոժելի դոժելի հասել Հենց են որ Նենց որ խայտարակ գիտավիճակեր ու ամբողջ ինչ որ նախարարությունն է զբաղվում այդ հարցով, տնանք ոնց է զբաղվելու։ Բայց Մի եթե դեպքի ես բար ճիշտ հիշում ես, եմ որ հիշում, նախարարությունը տնօրենին հանեց ու դասատուի կողմը բռնեց, որտեվ դա այո, անթույլատրելի վարք էր։ այո, Ես ու ինչ որ Ժանա օրենքներ, ինչ Անդրեասյանի որ թազա օրենքներ են մտցնում։ ես Ժանա Անդրեասյանի post-ը տեսա, բայց լրիվ չկարդացի, բայց տեսա, որ այդ թեմայի մեջ էր, տիպը երեխուն էր մեղադրում ու ծնողներին, որ էս ինչ համբալ վիճակ է, which is absolutely acceptable, էլի։ Ուժ Ամ, Նոր ինչ որ օրենքներ են մտցնում, որպեսզի ուսուցիչների շահերը պաշտպանվեն ամեն դեպքում, որտեվ այս ժամանակների փոփոխման հետ ու խոսքի ազատության հետ միասին մարդիկ այդ մի քիչ սխալ են այդ կոնցեպտը ընկալում։ Խոսքի ազատություն, երեխեքի իրավունքներ, ը, ու այդ բերում է sense բաների։ Երբ որ հասարակությունը, երբ որ հասարակությունը անի ամ, անկիրթ է լինում, հա, ես չեմ ասում, չեմ խոսում բարձրագույն ուսման մասին, երբ որ հասարակությունը անկիրթ է լինում, հասարակության մեջ լինում են անդաստիրակ դեմքեր, ու երբ որ այդ գերակա շռում է, խոսքի ազատության նման բան, ասենք խոսքի ազատություն, երեխաների իրավունքների պաշտպանություն եւ այլն, սխալ է անցալվում իրանց կողմից։ Ու իրանց թվում է, որ իրանք կարան ինչ ուզեն անեն։ Շատ գիտես Որ այդ փիլիսոփաներ դրա ասել, մասին, որ փիլիսոփաներ ասել, ամ, իմ ազատությունը սկսվում է այնտեղ, չէ։ по-моему, ա, Արիստոտել։ Հա, ոնց էր, բայց ոնց էր ինքը ասել։ Ասում եմ, որ քո ազատությունը սկսում իմը ավարտվում է այնտեղ, որտեղ քոնն է սկսում, դա իրավունքի համար էլ, ազատության համար էլ, եթե չեմ սխալվում, Արիստոտելն է, եթե սխալվում եմ, ուղղեք ինձ։ Թատ մի բան ասեմ, հիմա ասենք անընդհատ կպնում են Աննա Հակոբյանի կրթվել է նորաձևին, ուղղում են վրան, համաձայն եմ կրթվել է նորաձև, չի կրթվել է պարտադիր է բոլորը պետք է ունենան, այդ չեմ քաղաքական բան խոսում, բայց Ահա, մի բան ասեմ, որ ասում են մենք միշտ կիրթ ենք եղել հայերս, Աստված մի հատ մեր ավտո քշել է նայեք, մի հատ մեր պարկով կանել է նայեք, մի հատ մեր խանութում, բանկում, մի հատ մեր այրոպորտում հերթ կանգնել է նայեք, մենք ենք կիրթ, խնդրում եմ, ուրեմն ես բալերինա եմ։ մենք կիրթ չենք, եկեք Տեկին վրա այդ իրականության նեխած աչքերի։ տոմատները ու ձվերը, որտեվ հայը որպես
Մենք թույն ազգ ենք, մենք մշակույթ ենք կրում, այո, մենք Այվազովսկի ենք ունեցել, որ Թեոդոսիայի ջրանցքներն է սարքելու ջուրաքաշել, գիտեիր, սա քաղաքին ջուրաքաշ է, որտեղ իր կինը ջուր էր ուզում, որ բոլորը ունենան, ինքն է ունենա, իրան հալալ լինի։ Մենք ունեցել ենք Սարյաններ, մի մանիպուլատոր ջաջա իհարկե, մենք ունեցել ենք SNNN, հա, համաձայն եմ, բայց մարդու մասին կրթությունը ցույց գիտես ովքեր են կիրթ, ճապոնացիք։ Ու լսի, ու այդ ուրիշ ազգ են Իրանց իրանք։ կենցաղը, իրանց իրար հարգելը Ճապոնիայում ես Մարթա ընդեղից պատմել, Սամվելն է, չէ, հիացական վիդեոներ էր դնում։ Հա, Մարթա ընդեղից ինձ պատմել, որ Ճապոնիայում, երբ որ դու իր կոնը գործից գալիս ես տուն, ինչքան գիտեիր էդի, ինչքան շուտ է գալի, այնքան հեռու է կանգնում շենքի բակից, որ ուշ եկած մարդիկ ուրեմն հոգնած են, ուրեմն բան են, որ գան հենց դրան դեմը պարկով կառնի, ջոգում ես այդ ինչ հոգատարություն։ մտես ինչ մակարդակ Էդ է է էլի։ կրթությունը։ Մի հատ նայում ես ես միշտ ասել եմ, ոնց ենք մենք մեքենա քշում որպես ազգ եւ որպես անհատականություն։ Մեր վերաբերմունքը մեքենային նույնն է, թե մեր վերաբերմունքը շփմանը։ Ոնց ենք մենք քշում, մուխլյոժներով, աչը միացնում, ձախ ենք թեքվում, ուղիղ ենք գնում, աչն ենք միացնում, դեմը կտրելով, իմ ավտոն ավելի թանկ է, իմ համարներն ավելի թանկ են, ես իմում սիրասնեմ, ես իմում կնիկնեմ։ Էդ ենք մենք, դա կրթություն չի։ Կարճ կոնկրետ կասեմ, թող հնչի կոպիտ, նեղացողը թող նեղանա, մենք հիմա գնջի վիճակում ենք։ Մենք գնջի ենք, հոգով ենք գնջի, ոչ Գնջի քոնը բոլորս։ ցիգան է։ Գնջին չէ, ոչ թե գնջվել, գնջի ոնց ասեմ քեզ, սենց են որ անլվա, անհավաք, սենց Հա, հա, քրչոտ վիճակ ինչ հա։ որ սենց էլի։ Այդ ենք մենք, Գիտես, եկեք ու գիտես, իրականությունից ու չփախնենք։ գիտես մենք էլի կարանք մեղադրենք կառավարությանը, կրթության նախարարությանը, մենք կարանք մեղադրենք, խնդրեմ չկա, բայց կրնի ամեն մեկը մի հատ իր տունը իր երախուն սովորացնի ու նոր Անի, խոսանք, ու նոր խոսանք։ մի բան եք ասեմ, մի քիչ կոպիտ կհանչի, բայց ես շուտքի sense բաները ասում եմ ավելի հենց ոնց կա չեմ մեղմացնում։ Ա, Ամեն անգամ երբ որ ինչ-որ բան լինում է, չէ, ինչ որ sense մասշտաբային երկրի ու ազգի հետ ասում եմ, մեզ էս քիչ է։ Ես էլ եմ միշտ Մեզ քիչ ասում, է։ ասում եմ Մեզ տերն քիչ ա է։ մեզ, ես էլ եմ ասում։ Մեզ քիչ է այդ։ Ես էլ եմ Որին ասում։ հասնում է։ Այո, երբ որ մենք ունենում ենք վատ կառավարություն, երբ որ մեր հետ լինում է պատերազմում, եռնում են մեր լավագույն տղերքը, ես ասում եմ, դա քիչ է եւ մեզ տեղն է։ Ու ինձ երբ որ ասում են, բա մեզ տեղն էր, որ 5000 հոգի գնացին մեռան, այո, տեղն էր։ Այս մասին մենք խոսել ենք։ Մենք արժանի ենք դրան։ Մենք արժանի ենք։ Այո, մենք արժանի ենք Արցախը կորցնելուն։ Ինչ ուզում եք արեք։ Որ մեկն էր, սաղը արդեն վсё փագում էին ճամփեն, գնացին Դադիվանքի պատերը լպստեցին։ Ես եմ տեսել Դադիվանքը 2017 թվին, քանդու քարապ, անտեր ու դուրս գցած։ Ես եմ տեսել, այես աչքերով, այես ձեռներով եմ աղոթե այնտեղ։ Ու պատերին կպելու ասել Աստված իմ, ինչ ենք մենք անում։ Ուֆ, ջղայնացա, Այնպես որ թարմացա։ ամեն Հաջորդ մեկը, անգամ կշարունակենք ջղայնալ։ ամեն մեկը բոլորս պատասխանատու ենք Մեր կրթության համար։ մեր կրթության, մեր вообще ամեն ազգ ինքն է կրում իր պատասխանատվությունը երկրի համար։ Այո։ Այնպես որ Այո, ոչ ու մի մեկին եկեք հատ էլ չմեղադրենք։ այո, ու մի հատ էլ հիշենք մեր սիրելի հարևանին, որ իր հայտարարությունը վերելակի մեջ սոսունձով կպցրել է, սոսինձը հայլու վրա հոսել է, հասել է եսի մուր։ Պրոստո մենք ունենք այտենց մարդկանց, հա, ու մենք ունենք ասենց մարդկանց, ում համար որ այդ օքեյ չի, իմ համար այդ օքեյ չի, որտեվ ինքը այդ է անում, իսկ ես ասել եմ, արել եմ ու երի եմ անելու, ես գնում եմ շաբաթ օրերը հավաքում եմ աղբը իմ շենքի կողքը, իմ քայլած այգում ու ինձ շատ լավ եմ զգում։ Ես դա իմ համար եմ, որտեղ ես որ քայլում եմ, մեկը իմ դեմը գցում է թուղթ, ես խելո գնում եմ ասում դուք չեք նեղանա, չէ՞ որ ես վերցնեմ թափեմ, չէ՞, ու վերցնում եմ թափում եմ, որտեղ այդ իմ համար է, ես իրան չեմ կրթում դրանով, որտեղ իմ բանն է ցավում, ինչն է ցավում, ասա, OCD-ն, իմ OCD-ն է ցավում, որ ես տեսնում եմ այդ աղբը, որտեղ ես սիրում եմ, ես որ չեմ տեսնում ծառի վրա պլաստիկ բաժակ կպցրած, կամ որ չեմ տեսնում ավտոյից քշում է, ասենք, բան, շիշա գցում։ Ես աշխարհի ամենավատ բաներն ասում եմ կոնկրետ որտեղ եմ ուզում, որ այդ շիշը հայտնվի։ Вообще ված չեմ զգում դրա համար։
որովհետև չի կարելի։ Սա մայր բնությունն է, սա քո երկիրն է։ Դու կանգնում ես, դու չէ թաթ։ Դու կանգնում ես մեր տղերքի համար կենաց ես խմում ու այդ տղերքի պահած երկիրը քո խորխով, շատ ներողություն եմ խնդրում, քո սեմեջկով, քո սիգարետի թղթով, դժվար չի։ Այդ դրա համար ես սիրում եմ իմ ապագա ամուսնուն, որովհետև ինքը երբ որ անգամ մեր բալկոնում ծխում է, ասենք մա վերցնում այդ ես իրան առաջի անգամ որ այդ տեսա ասեմ դու միշտ ես այնց անում թե հիմա ես անում որ ինձ տպավորություն գործեցնի վրա ինքը բիչոկը բերեց տուն ու թափեց աղբի մեջ որ ասացի oh my god կարևոր է այդ շատ կարևոր է Եղեք ապագա ամուսնու պես։ այո, եղեք իմ ապագայում պես։ Չէ, իրականում ես տենց եմ իրան ընտրել։ Ես չեմ նայել ինքը բոյովա սիրունա, չէ, նայել եմ, մեղքս թաքցնեմ։ Բայց երբ որ ինքը առաջի անգամ ծխեց ու ես տեսա, որ ինքը ուրնայի մեջ գցեց, երբ որ ես տեսա, որ ինքը չի թքում փողոցում, երբ որ ես տեսա, այդ տենց եմ ես իրան սիրահարվել։ Այդ փոքր բաներն է, այդ է ցույց տալիս մարդու իրական երևույթը։ Exactly. Ասի, Exactly. նավացի։ Yes. Всё, այս Mhm. ռոմանտիկ նոտերի վրա։ Ա, Լավ ենք խոսում, թաթ։ Այո։ Անջատում եմ դե։ Մերսի 50, ժողովուրդ, բասի 1 վայրկյան 57, 58, 59, 1 ժամը լրացավ։ ձեւ անջատեմ։ Լավ մնացեք ժողովուրդ։